շշերոթում հրմշտոց աղմուկ։ Խորհրդարանում կառավարության ծրագրի քննարկման երկրորդ օրն է։ Հանդիմադիրներն ու իշխանականները լեզու չեն գտնում։ Նախվիճակը սրվեց, երբ Հայկ Սարգսյանը մարդկանց ծառայությունից գումարով կամ զանգով ազատած նախարարներին հայրենիքի դավաճան անվանեց։ Սա զայրացրեց Սեյրան Օհանյանին։ Դա բոլոր ժամանակների մասին է։ Ես քեզ եմ ասում, որոշ ժամանակ թվացյալ հանդարտ քննարկումներից հետո խորհրդարանականների նյարդերը կրկին տեղի տվեցին։ Հայաստան խմբակցությունից Վահե Հակոբյանը հայտարարեց. իշխանությունը բաժանարար գծերով հանրությանը պարակտել է նախկինների ու ներկաների, հայաստանցիների ու ղարաբաղցիների։ Հակոբյանի այս հայտարարությունից էլ զայրացան իշխանական պատգամավորները, նախարձականքեց ազգային ժողովի նախագահը։ Ես էլ ասում եմ, դուք եք արել դա։ Երբ որ բան եք ասում, բարի եղեք, առավել եւս եթե այդ ասածը դահլիճում կարող է պրովոկացիա ընկալվել, անուն տվեք, անուն տվեք։ Լռություն, լռություն։ Սյունեցիներին էիք բաժանում, ղարաբաղցիներին էիք բաժանում, մենք գնացել մեռե ու կռիվ ենք արել, թե քաղաքական դաշտում, թե պատերազմում։ Լռություն, պան Մինասյան, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, ասում եմ, մի խանգարեք նիստը վարողին։ Հակոբյանն անազատության մեջ գտնվող գործընկերներին համարեց քաղբանտարկյալ, պնդեց, սա բռնապետություն է։ Խորհրդարանականները կրկին անցան բռունցքների։ Դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալ ու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով եւ լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուրսային աշխատանքի տպավորություն ատում, եւ դա կերցնեք նորից ժողովրդին։ Ամեն ինչ ապուս սահման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լռություն, նստեք տեղներդ։ Նստեք տեղներդ։ Վիճակը հանդարտեցնելու համար երկրորդ ընդմիջումը հայտարարվեց, իսկ բորբոքված պատգամավորներին անվտանգության աշխատակիցները ուժով դուրս հանեցին։ Սա գիտեք ինչ հետևանքնա, որ փողոցը վերում են ազգային ժողով, այս է դառնում։ Վերսկսված նիստում պատգամավորներն անցան փոխադարձ մեղադրանքների, փորձում էին պարզել միջադեպը սադրողներին, այդ ընթացքում ներողություն քաղաքացիներից։ Հարգելի քաղաքացիներ, մենք ոչ մի պարագայում չենք ուզել, որ Բաղրամյան պողոտան կամ այլ պողոտաներ իրենց հատուկ բառամթերքով գան ազգային ժողով ու մտնեն ձեր տներ, ձեր սենյակներ։ Պարոն Ալեքսանյան, որ այդքան ագրեսիվ եք արձագանքում, նախորդ օրինակ, նախորդ անգամ, նախորդ ծեծ կրտուքի ակնհայտորեն դուք սկսեցիք։ Եվ պիտի մենք ուղղակիորեն դա ընդունենք։ Մենք տեսնա, այնտեղից տեսանելի է։ Մենք գործ ունենք, հարգելի գործընկերներ, մի ընդդիմության հետ, որը 8 ամիս շարունակ բոլոր հնարավոր հարթակներում լկտի բառապաշարով խոսացել եւ մեղադրել եւ հայհոյել է մեզ եւ ժողովրդին։ Թագուհի Թովմասյանը գործընկերներին քաղաքական խոսքի հանդեպ հանդուրժողականության կոչ արեց, նրան արձագանքեց Ալեն Սիմոնյանը։ Դուք իշխանության ներկայացուցիչ եք եւ պարտավոր եք լսել քննադատություն։ Ժողովուրդ, սա քաղաքական խոսք է, հա՞։ Լուրջ։ Սա քաղաքական խոսք է, ոչ մի աղերս չունի։ Անդրանիկ Քոչարյանը վերադարձավ որվա առաջին կեսին տեղի ունեցած միջադեպին։ Շշանետողը գեներալ գնդապետ էր, մի ամբողջ 7 տարի պաշտպանության բանակը ղեկավարած եւ 8 տարի Հայաստանի Հրապարակչական պաշտպանության նախարարությունը։ Շշանետում էր իր նախկին զինվորի ուղությամբ։ Պատկերացրեք, պարոն Օհանյանի մոտ շիշ չլիներ, այլ զենք լիներ, ինքը իրեն կարող էր տիրապետել։ Ես վստահ չեմ։ Քաշքշուկների հետևանքով Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանը հոսպիտալացվեց հենց ազգային ժողովից աչքի վնասվածքով։ Մի քանի պատգամավորներ ևս ստացել էին թեթև վնասվածքներ։ Ընդմիջումների պատճառով բաց թողնված ժամանակը լրացնելու համար խորհրդարանն աշխատանքային օրվա ավարտից հետո լրացուցիչ նիստ հրավիրեց։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։